Հացել ենք դաժանազանել և հակառակ ենք կեցել։ Եվ երկրորդ, արդյոք մենք որոշակի պարագայներում ենք հայտնվել, որտեղ առավելագույնս պիտի երևար մեր հնազանդությունը առ Աստված, և իսկապես մենք հնազանդել ենք Աստծուն, որովհետև Աստծո խոսքն ասում է Աստված խոնարհներին շնորհք է տալիս։ Եվ թե որքանով է հնազանդությունը մեզ Աստծո շնորհքներին հաղորդալու։ Այս հանք հարցեր են, որ մենք մեր կյանքում պետք է քննենք և տեսնենք, թե իսկապես Աստծո խոսքի այս համարները իրականություն դարձել են, թե ոչ։ Կա մի վտանգ, ընդհանրապես սերտողությունները Աստծո խոսքի գիտության, աստղափակողները այս սերտողությունների մեջ ինչքան որ շատ ավելի գիտելիք են ուզում կուտակել։ Տեներ մի պահ կանգ առնենք և մտածենք մեր պրակտիկ կյանքի մասին, որովհետև հնարավոր է մենք շատ բաների մեջ գնանք, շատ գիտելիքներ բերենք, բայց մեր գործնական պրակտիկ կյանքում քիչ բան ունենանք։ Դրա համար մի վտանգ կա այստեղ, որ ընդհանրապես մարդիկ սովորութային առումով միշտ հակված են նոր բաներ լսելու, լավ բաներ լսելու, սակայն Աստծո խոսքը մեզ ասում է, որ լսողները չեն, որ փրկվելու են, լսողները չեն, որ Աստծո առաջին հաճելի են, ապա այդ լսածների մեջ ապրողները, պրակտիկ կյանքում այդ լսածը իրականություն դարձնողներն են, որ Աստծուն հաճելի կլինեն, այլ նա, որ Աստծո կամքը կատարում։ Ինչի եմ ես ասում, որովհետև տեսեք շատ տեղերում Աստծո խոսք քարոզվում է։ Եվ վերջին հաշվով, երբ որ ուշադրություն ենք դարձնում, ամենքն էլ Աստվածաշնչից ենք կարդում։ Եվ քարոզներ մարդիկ լսում են եւ որոշակիորեն իրենց կյանքի մեջ դերևս եզրակացություններ են անում, տարբեր հարանվանությունների մեջ, պաշտամունքներում միշտ էլ քարոզներ արվում են եւ մարդիկ լսում են։ Բայց նկատել եք, որ այդ լսած բաները ուսուցանողները, քարոզողները երբեք էլ հետամուտ չեն պահանջելու իրենց լսողներից։ Չեն պահանջ։ Կարծես Կիրակի օրը եկան, քարոզ լսեցին ու գնացին իրենց տները եւ մյուս Կիրակին երբ որ գալիս է, ոչ մի քարոզիչ, ոչ մի ավետարանիչ, ոչ մի սպասավոր կանգ չի առնում նախորդ Կիրակի օրը իր քարոզած նյութի վրա եւ շեշտադրում չի անում այս հարցի վերաբերյալ, թե որքանով է հիմա այդ քարոզը կյանքի վերածվել մարդկանց կյանքում։ Ասելս էս է, որ մի վտանգ կա, որ սովորութային առումով մեր ականջը շատ հաճելի բաներ կարող է լսել, բայց այդպես էլ մեր սրտերում, մեր առօրյա կյանքի մեջ այդ լսած բաները կարծես փոփոխություն չառաջացնեն։ Մենք, որ կանչված ենք Քրիստոսի աշակերտներ լինելու, մենք հետամուտ ենք ոչ թե շատ գիտելիքներ կուտակելու, այլ Աստծո կամքը կատարելու վրա ենք շեշտադրում անում եւ ուզում ենք, որ Աստծո խոսքը մեր վրա ներգործի։ Եվ այդ ներգործությունը երբ կլինի, երբ որ մենք հետամուտ լինենք, տեսնելով Աստծո խոսքը որպես մեր համար ազատության կատարյալ օրենք, ինչպես որ Հակոբոսն ասում, հայելի, որի մեջ մենք մեր տեսքը տեսնում ենք, փոխվում ենք փառքից դեպի փառք, ինչպես թե Տիրոջ մոտ։ Եվ ահա ես ուզեցի սկզբում ընդհանրապես սա զգուշացնել, կարելի ասել հորդորել բոլորից, որ մենք գնանք այս ճանապարհով, որ ուզում ենք Աստծո կամքը ոչ միայն իմանալ, այլ նաև մեր կյանքում Աստծո կամքը կատարել։ Հիմա ես այդ հարցը նորից եմ ուզում բարձրացնել, որքանով ենք մենք Աստծուն հնազանդելու ճանապարհով գնում։ Իսկ Աստծուն հնազանդելու ճանապարհով գնալ ինչ է նշանակում։ Երբ որ մեր շրջապատում մեր համար ոչ ցանկալի իրողություններ կան, մենք չէինք ուզի, որ մեր շրջապատում լինեին մեր համար ոչ ցանկալի իրավիճակներ, եւ հաճախ այդ իրավիճակները մեր շուրջն են պտտվում մեր անձի հետ, եւ կարծես թե մեր ներքին էության ակտիվությունն են սկսում փորձել։ Այն այդպիսի պարագաներում, երբ որ մենք զգում ենք, որ ինչ որ մի բան է տեղի ունենում մեր շուրջը, եւ դա մեր վրա ինչ որ հետք է թողնում, կամ մեզ ինչ որ մի գործունեության է մղում, ինչ որ մեր մեջ առաջանում են խորհուրդներ, քայլեր, որոնք մենք ուզում ենք կատարել։ Բայց այդ ամենից առաջ մենք միակ քննում ենք մեր անձը եւ Աստծո խոսքը եւ փորձում հասկանալ, թե Տերը ինչ կասի նման իրավիճակում։ Այբ որ մենք մի փոքր դադար ենք տալիս եւ չենք շտապում որևէ քայլ կատարելու, Սուրբ Հոգին էլ մեզ օգնում է եւ ճիշտ պարագայում մենք հասկանում ենք ովքեր ենք մենք եւ մենք ինչպես պիտի վարվենք։
Այն սա է նշանակում հնազանդել Աստծուն։ Հնազանդել Աստծուն դա միայն դեկլարատիվ հայտարարություն չէ։ Հնազանդել Աստծուն դա լինում է այնպիսի պարագաներում, երբ վտանգված է իմ Աստծո հետ հարաբերությունը եւ օրակարգում դրված է այս հարցը՝ կամ ես, կամ Աստված, կամ ես պետք է իմ խորհուրդները, իմ մտքերը առաջ տանեմ, կամ պետք է դրանք զիջեմ եւ թույլ տամ, որ Աստված ինքը իմ կյանքում գործի անցնելով իմ համար հաճելին անի։ Իսկ եթե ես իմ միտքն եմ ուզում հաճեցնել, ապա այստեղ արդեն Աստծուն հնազանդելը իմ կյանքում կարծես թե իրողություն չի կարող դառնալ։ Թե որքանով եք դուք ձեր կյանքում քանի անգամներ են փորձվել եւ դուրս եկել հաղթանակով, որովհետեւ հնազանդել եք Աստծուն, օրինակ, պահը այնպեսին է եղել, որ դուք պետք է վրդովվեք, պահն այնպեսին է, որ դուք պետք է բարկանաք, պահն այնպեսին է, որ դուք պետք է անպայման խոսեք, պահն այնպեսին է, որ դուք ասում եք, չէ, ես այսպես պիտի անեմ, բայց հանկարծ մի փոքր դադար եք տալիս եւ Աստծո հոգին քաղցր ձայնով ձեր ներսից ասում է դուք ինչ պիտի անեք։ Այբ որ այդ խոսքը դուք լսում եք Աստծուց եւ այդ խոսքն եք արդեն բռնում տին եւ ձեր կամքն ու ցանկությունը նման դեպքերում զիջում են իրենց դիրքերը, սա կոչվում է հնազանդել Աստծուն։ Աստված փոխորդի, որ դուք ունենաք շատ ու շատ վկայություններ, թե ինչպես եք լսել Աստծո ձայնը, թե ինչպես է սանձվել ձեր շնչի ու մարմնի ձայնը Աստծո ձայնով։ Տերը փոխորդի։ Այս սա է նշանակում հնազանդել Աստծուն։ Թե չէ բառացիորեն ասել հնազանդել Աստծուն, մենք իրականում հնարավոր է ոչինչ չասենք սրանով։ Երբ որ մեր կյանքում իրոք երևա, որ այո, ես վտանգված եմ իմ ընթացքով եւ ես ուզում եմ արդեն իմը անել, իմ կամքը իրականություն դարձնել, այսպես ասած, նման իրավիճակներում, երբ որ ես զիջում եմ իմ տեղը եւ տեղ եմ տալիս Աստծուն եւ ունենում եմ հաղթանակներ, իրոք սրանց վրա պետք է ուշադրություն դարձնել եւ սրանով ավելի հարստանալ եւ ավելի ու ավելի աճել։ Հնազանդեցեք Աստծուն, հակառակ կացեք սատանային, եւ նա փախչե ձեզանից։ Մոտեցեք Աստծուն, եւ նա կմոտենա ձեզ։ Հիմա հաջորդը, երբ որ մենք արդեն իմացանք, որ պետք է հնազանդենք Աստծուն, այդ հնազանդությունը մեր առօրյա կյանքում Աստծո կամքը ավելի բարձր տեղում, առաջին տեղում տեսնելով, հաջորդում գրված է, որ մենք պետք է մոտենանք Աստծուն։ Ինչպես մոտենանք Աստծուն։ Եվ շատ հետաքրքիր է, որ այստեղ 8-րդ խոսքից սկսած, երբ որ ասում է մոտեցեք Աստծուն եւ նա կմոտենա ձեզ, Հակոբոս առաքյալը, որովհետեւ առաքյալ էր, անմիջապես այս մոտենալու հետ միասին ինքը մի քանի քայլեր է ասում, որ մենք պիտի կատարենք, որոնք կկոչվի, որ մենք մոտենում ենք Աստծուն։ Եվ քանի որ ինքն առաքյալ էր, ինքը շատ լավ գիտեր այդ խոսքերը, որ Պողոս առաքյալն այդ ժամանակին այդ մասին ակնարկում եւ ասում էր. մոտենանք Աստծուն։ Եվ առաքյալները բոլորն են ասում են, որ մենք կարող ենք մոտենալ Աստծուն, եւ Հայր Աստված իր որդին ուղարկեց, որպեսզի Տեր Հիսուս Քրիստոսով մենք կարողանանք մոտենալ Աստծուն։ Երբեք ու երբեք մենք Հայր Աստծուն մեզանով չենք կարող մոտենալ, եւ կարգը մենք պիտի պահպանենք։ Տեր Հիսուս Քրիստոսը համբարձվելուց առաջ այդ կարգը սովորեցրեց, եւ ինքն ասեց, որ իր անունով ոչ միայն խնդրել, այլ մենք կարող ենք նաեւ աղոթքի մեջ կարող ենք ասել Հայր Տեր Հիսուս Քրիստոսի անունով, նրա թափած սուրբ արյան արժանիքներով։ Հիմա թույլ տուր մտնել քո երկնային խորանը, քո շնորհած գայի արչև խոնարհվել եւ քեզանից շնորհք եւ ողորմություն։ Ահա այսպիսի կարգը սահմանված է Սուրբ Գրքում, որ մենք Աստծուն մոտենում ենք, Հայր Աստծուն մոտենում ենք Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Եվ առաքյալն ասում է այդ մասին, որ մոտենանք մեր խշմտանքները ազատ պահելով ամեն չարությունից։ Լեցուն հավատքով մեր սրտերը ամեն չար խշմտանքից մաքրած։ Ուրեմն մոտենանք Աստծուն լեցուն հավատքով, անկեղծ սրտով։ Մեր սրտերը անկեղծությամբ, մեր սրտերը ամեն չար խշմտանքից մաքրված։ Եվ այսպիսի կարգ գոյություն ունի մոտենալու համար, եւ երբ որ Հակոբոսն ասում է մոտեցեք Աստծուն, նա կմոտենա ձեզ, ինքն է կարծես մեկնում է առաքյալի ասածը, թե ինչ է նշանակում մոտենալ Աստծուն։ Սրբեցեք ձեր ձեռքերը, ով մեղավորներ։
Եվ ձեր սրտերը մաքրեցեք, ով երկմիտներ, տարապեցեք, եւ սուգ արեք, եւ լացեք, ձեր ծիծաղը թող սուգ դառնա, եւ ձեր ուրախությունը տրտմություն։ Խոնարհեցեք Տիրոջ առաջին, եւ նա կբարձրացնե ձեզ։ Շատ հետաքրքիր է, որ Հակոբոս Առաքյալը այստեղ ընդհանրական թուղթ է նշում։ Իմիջիալոց, երբ որ ես այս բառն օգտագործում եմ, խնդրում եմ եկեք ճիշտ հասկանանք, կա հետաքրքրության մի ոլորտ, որ մարդիկ գիտելիք են ուզում հավաքեն, իսկ կա մի մոտեցում, որ մարդը հետաքրքրված է Աստծո խոսքով իր կյանքում իրականություն դարձնել, այնպես որ իմ այդ բառի կիրառումը թող շփոթեցնի, իմ նպատակը սա է, որպեսզի մենք իմանանք, որ մենք հետաքրքրված ենք Աստծո խոսքով այնքանով, որ դա մեր կյանքում իրականություն դառնա եւ ոչ թե մեր համար հետաքրքիր է, ճիշտ է, թե սխալ է։ Այդ հետաքրքրության մասը անցանք է եւ մենք դրա Տիրոջ առաջ չենք գործում։ Մեր համար Աստծո խոսքի հետաքրքրության ոլորտը ճշտի սխալի խնդիր չի, որ լուծում է մեր մեջ, այլ մեր համար ուղղակի կարիքն է, որ դրդում է մեզ Աստծո խոսքը մեր կյանքում կատարված տեսնելու։ Հիմա ես ուզում եմ, որպեսզի մենք ուշադրություն դարձնենք այդ խոսքերին, որ Աստծուն մոտենալը, այս քայլերը մեր կյանքում պահանջված է եւ մենք պիտի իրականում մեր կյանքում դրանք կատարենք։ Օրինակ, ինչ եք կարծում։ Դուք ձեր սրտի մասին լավ տեղեկություն ունեք, թե ոչ։ Օրինակ, գիտեք դուք ինչ սրտի տեր մարդիկ եք, ապա Աստված օրհնի։ Ես ուզում եմ մի փոքր դիսկուսիով անցկացնենք այսօր սերտողությունը, որովհետև մի թեմա ենք ուսումնասիրում՝ սիրտ։ Ինչ եք կարծում, Աստվածաշնչում սիրտ բառը կամ սիրտ արմատոց քսվող բառերը ինչքան կարող են լինել։ Ինչքան անգամ է սիրտ բառը օգտագործված Աստվածաշնչում, ինչ եք կարծում։ Ասեմ ձեզ, որ 1073 անգամ սիրտ բառ է գրված։ 1073։ Դա այնպիսի բառերի ցանկում է հայտնված, որը բավականին շատ է կիրառված գրքում, մանավանդ Նոր Կտակարանում, երևի թե դրա կեսից ավելի Նոր Կտակարանում։ Հիմա մենք անդրադառնանք հետևյալ հարցին. մենք ինչու ենք հիմա կանգ առնում այս սիրտ հասկացողության վրա, որովհետև այստեղ գրված է. ձեր սրտերը մաքրեցեք։ Որքան անգամ եք լսել, որ աղոթողներն ասում են. Տեր, մաքրի իմ սիրտը։ Դուք էլ եք, չէ՞, երևի տենց աղոթել։ Արել եք, թե չէ։ Բայց այստեղ մենք կարծում ենք, որ մենք աղոթելուց առաջ պիտի մտածենք, որ մեր վրա դրված է մի պահանջ, որ մենք ինքներս մեր սրտերը պիտի մաքրենք։ Եվ ձեր սրտերը մաքրեցեք։ Այսինքն մեր սրտի վիճակը պահանջված է մեզանից, թե մենք ինչպես կվարվենք մեր սրտի հետ։ Աստված էլ մեր հետ կվարվի այնպես, ինչպես մենք ենք վարվում մեր սրտի հետ։ Նորից եմ կրկնում, ինչպես մենք մեր սրտի հետ կվարվենք, Աստված էլ այդպես կվարվի մեր սրտի հետ։ Եթե մեր սիրտը մաքրելու ընթացքի մեջ կտանենք, Աստված ինքը զորավիք է օգնելու մեզ, որպեսզի մենք մեր սրտերը մաքրենք։ Եվ թե ինչպես է այդ սիրտը մաքրվում, ինչ գործիքներով, ինչ միջոցներով, որ Աստված մարդուն տալիս է, որպեսզի այդ սիրտը մաքրի, սիրտը մաքրի, մենք Սուրբ Գրքի համաները գնանք։ Վերջապես նորից եմ ուզում այս հարցը տալ, մենակ արդյոք կան էլի մարդիկ, որ իրենց սրտերի վիճակները լավ գիտեն։ Վերջը, երբ որ մենք հիմա կարդում ենք այս տողերը, որ մենք մեր սրտերը պիտի մաքրենք, եւ ծանոթական թուղթը հիշեցնեմ, այնուամենայնիվ այս համարը ընթերցելուց մեր մեջ չեն առաջանում որոշակի տրամադրություններ քննելու մեր սրտերը, մենք մի հատ իրոք իմանանք, թե մենք ով ենք։ Ճիշտ է, որ մենք մեր սիրտը միջև այդ հատակը խորությունները չենք կարող իմանալ, սակայն կան բաներ, որոնք այնուամենայնիվ մեզանից պահանջված են, եւ մենք պետք է որ կարողանանք մեր սիրտը ճանաչել։ Մենք պիտի իմանանք ինչ սրտի տեր ենք։ Օրինակի համար, ինչի համար է գրված Մատթեոս 5:8։ Այո, Աստծո խոսքի համաձայն, եթե մենք համոզվել ենք, որ մարդու սիրտը չար եւ խաբեբայ է, մենք դա հասկացել ենք, միաժամանակ, երբ որ մենք կարծում ենք, որ վերստին ծնունդ ենք ստացել եւ կարծես նոր սիրտ ենք ստացել, մեր ներսում մեկ ուրիշ անձ է ապրում հիմա, ներսի մարդ հասկացողությունն է Սուրբ Գիրքը մեզ ներկայացնում, բայց այնուամենայնիվ մենք դեռ երկրի վրա ենք եւ մեր ֆիզիկական գոյությունը որոշակիորեն ազդեցություն է կրում դեռևս մեր մարդկային սրտի։ Իմիջիալոց ասեմ, որ շատ-շատերը սիրտ հասկացողությունը ուղղակիորեն վերացական ինչ-որ մի հատ հոգևոր մարդու մղումների, կյանքի, նպատակի, բնավորության խառնվածքների եւ այլն, ասենք ինչ-որ մի հատ շտեմարան են պատկերացնում եւ ոչ թե այն օրգանը, որ արյուն այդպես մատակարարելու համար ինչ-որ գործիք հատած։
Բայց ես վերջերս ավելի խորը նայելով այս թեման, եկա այն համոզման այնուամենայնիվ, որ հիշում եք մի առիթով ես դրա մասին խոսել եմ, թե մարդու ֆիզիկական օրգանների վերաբերյալ Սուրբ Գրքում ինչ բառեր կան գրված։ Օրինակ, երիկամունքներ գրված են, թե չէ։ Հիմա եթե երիկամունք գրված է եւ գրված է, որ Աստված սիրտ երիկամունք քննող է, որ իմաստությունն է երիկամունքների մեջ։ Հիմա մենք դա հենց մարդու ֆիզիկական այդ երիկամներն ենք հասկանում։ Այդ դեպքում եթե արյունը մենք հասկանում ենք որպես հոգու բնակարան, այսպես եթե ինչպես հասկացած եք, մանեկույս, որ գրված է կյանք արյան մեջ, այո։ Հիմա այդ արյունը անցնում է սրտով, չէ՞։ Եվ սիրտն է, չէ, ամբողջ օրգանիզմին մատակարարում հիմնականում արյուն, ճիշտ է։ Եվ ինչքան գիտենք 4 հատ կլապան ունի, չէ՞։ Մխոց։ Հիմա այդ 4 ավետարանները կարծես լինեն, ինչպես որ հասկանում եք։ Հիմա մատակարարվում է, մարդու ֆիզիկական մարմնին մատակարարում է դա։ Վերջո այդ արյունը իր մեջ որ հոգի ունի, իր մեջ հիշողություն ունի, իր մեջ կյանք ունի, գալիս է հիմնականում մատակարարվում է սրտից է մատակարարվում։ Եվ եթե դուք բժշկությունը շատ լավ տեղյակ եք գիտեք, հաճախ մարդիկ որ սրտի կաթված են ստանում, այդ կաթվածները չեն ստանում հենց այնպես պարապտեր։ Որոշակի տրամադրություններ, որոշակի ազդեցություններ իրենց հետքն են թողնում եւ այդ սիրտն այլևս չի կարողանում դիմանալ դրան։ Ուստի ես հակված եմ մտածելու, որ այնուամենայնիվ թեպետ կյանքը արյան մեջ է, բայց այնուամենայնիվ այդ սիրտը դեռևս բժշկությունը մինչև վերջի ուսումնասիրել այդ օրգանը, հասկանալու համար թե կոնկրետ ասենք այդ սիրտ հաստատողությունը այդ օրգանը ինչպիսի գաղտնիքներ է իր մեջ պարունակում։ Եվ եթե մենք հետևում ենք Աստծո խոսքին, միթե մենք չենք հավատում, որ օրինակ մեր սիրտը կարող է շատ լավ աշխատել։ Օրինակ, եթե ես խոճապի, ստրեսների չեմ մատնվում, հավատքը ինձ ցույց չի տալիս, որ ես մատնվեմ ստրեսների ու խոճապի։ Միթե սա բավական երաշխիք չէ, որ ես սրտի հիվանդություններ չունենամ։ Իհարկե, բայց ես հավատքով եմ, չէ, որ դիմագրավում եմ դրանց, եւ իմ սիրտն էլ օրգանն էլ նորմալ աշխատում։ Ուրեմն իմ հավատքը թույլ է տալիս, որ իմ ֆիզիկական գոյության մարմնի բոլոր անդամները ներդաշնական։ Հետևաբար մենք թեպետ ֆիզիկական օրգանի մասին ենք խոսում, բայց այնուամենայնիվ հոգեվոր ներգործությունները կամ ընդհանրապես արտաքին երևույթները բավականին ազդում են եւ դրանք այդ արտաքին երևույթները որոշակիորեն կարգավորվում են մարդու կյանքում միայն հավատքով եւ Աստծո խոսքով։ Երբ որ կարգավորվում են արտաքին երևույթները մեր վրա ազդող երևույթները Աստծո խոսքով, մեր ֆիզիկական մարմինն է, մեր էությունն է հանդարտ լինում։ Եվ Սուրբ Գիրքն այդպես էլ ասում է, որ քո մարմնին բժշկություն կլինի սա, եթե դու խոնարհվես, եթե դու լսես, եթե դու Աստծո հրահանգներին հետևես։ Բայց հիմա տեսեք, Մատթեոս 5:8-ում շատ հստակ ասում է. «Երանի նրանց, որ սրտով մաքուր են, որ նրանք Աստծուն կտեսնեն»։ Ահա։ Ուրեմն երանելի է այն մարդը, որ սրտով մաքուր է։ Եվ հիմա մենք հայլարդ կգնանք Աստծո խոսքով ու կտեսնենք, թե իրապես այնուամենայնիվ մեր սրտերը ճանաչել պետք է, մենք պիտի ճանաչենք մեր սրտերը, լավ հասկանում ենք մենք, երբ որ մենք ուրախանում ենք, օրինակ, երբ որ մենք ցնծում ենք Տերովը, երբ որ մենք լցված ենք Աստծո հոգով, հնարավոր է մեր սիրտը այդ ժամանակ, բացի Աստծուց, բացի սիրելուց, բացի Աստծո առաջ խոնարհվելուց, մի խոսքով են բոլոր պտուղները, որ հոգու պտուղ է անվանվում, դրանցից բացի ուրիշ մի բան մեր մտքով, մեր էության միջով անցնում են այդ բանը, իհարկե ոչ։ Ինչի համար է Տերը հիմա Եփեսոսի եկեղեցուն ասում առաջվա սերն է ուզում, որ հետամուտ չի եղել, որպեսզի պահպանվի այդ սերը։ Դուք գիտեք, որ կան մարդիկ, որ ուղիղ չեն սրտով։ Եվ Նիկոն դրած, որ մարդու սիրտը չար ու խաբեբայ է արդեն իսկ իր ծնունդով, ինչպես Դավիթն էլ ասեց, որ մեղքով հղացավ իր մայրը։ Բայց երբ որ մենք նայում ենք, այնուամենայնիվ մարդը երբ որ լավ է ճանաչում իր սիրտը, ապա այդ սրտից բխող, սրտից դուրս եկող մեղքերի այդ ամբողջ շարանը հնարավոր է սանձվի, հնարավոր է գործի չդրվի, երբ որ մարդը ուզում է Աստծուն հաճելի կյանքով ապրել։ Չէ՞ որ Տեր Հիսուսն էլ անընդհատ հիշեցնում էր առաջին պատվիրանը, որ Տեր Աստվածը սիրես քո ամբողջ սրտով։ Ուրեմն ամբողջ սրտով Աստծուն սիրել։ Մենք մենակ այս առաջի պատվիրանը, որ վերցնենք, նայենք մեր կյանքում եւ քննենք մեզ։ Արդյոք մեր կյանքում
մենք իսկապես այդ պատվիրանի մեջ ենք։ Մենք մեր կյանքում այո ընտրել ենք Տիրոջը։ Մենք քրիստոնյաներ ենք, նրա աշակերտներն ենք։ Բայց կարող ենք ասել, որ մենք մեր ամբողջ սրտով ենք իրեն ընտրել։ Հիշում եք, անգամ ներքինին, երբ որ Ֆիլիպոսը ներքինում պետք է մկրտեր, ասեց, եթե ամբողջ սրտով հավատում ես, կարելի է։ Եթե այդ սրտի մեջ ինչ որ մի ուրիշ բան պիտի տեղ ունենա, ներքինի, ապաշխարի, չեմ կարող մկրտել։ Բայց պահանջադրված ամբողջ սրտով։ Սա նշանակում է, որ անձը ինքն իրանից ազատագրվում է եւ ինքն իրեն ամբողջովին տալիս է Աստծուն, հանձնվում է Աստծուն, ընծայվում է Աստծուն։ Ես միշտ իրում եմ ես երի խոսք ասել։ Ես քեզ քեշ։ Այդպեսի խոսք, չէ՞։ Ես քեզ հանձնված մի էություն եմ արած։ Այս գիտակցումն է ուզում Աստված մեզանից։ Թե ինչքանով եմ ես կարողանում ավելի հոգևոր աճի մեջ գնալ եւ ավելի հաղթական ապրել, դա դեռ մեկ ուրիշ բան է։ Օրինակ ես մտածում եմ, որ երբ որ Պետրոսը ուրանալուց հետո գնաց եւ դառնապես լաց եղավ, այդ դառնապես լաց լինելը բավականին խորը ապրում է Պետրոսին, հասկանում եք։ Եվ պատահական չէր, որ Տերն ասեց, գնացեք Պետրոսին եւ իմ եղբայրներին ասեք, որ նրանցից շուտ Գալիլա են լինելու։ Կանանց երբ որ Տերը ասում։ Հիմա ինչն է այստեղ խնդիրը, որ ինքն ուզում էր, որ Պետրոսը անձամբ շուտապույտ, հենց անունը հատկապես Պետրոսին տալիս է, ես չեմ կարծում, թե Պետրոսը չէր սիրում Հիսուսին։ Պետրոսը սիրում էր, բայց նրա կարողության սահմանները ցույց չէին տալիս, որպեսզի ինքը լիարժեք կերպով ընծայված լիներ, բայց երբ որ Աստծո հոգին կգա իր մեջ, ինքն արդեն ուրիշը կդառնա։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ Աստված մեզանից պահանջում է, որ մենք ամբողջ սրտով մեր ամբողջ սրտով մենք կարողանանք հատկացված լինել Աստծուն եւ այդ հատկացված լինելը միանշանակ փոփոխության ենթակա չէ։ Այլ բան է, հաջողվում է ինձ ապրել ավելի սուրբ թե ոչ, դրանք դեռ ուրիշ հարցեր են։ Ես հնարավոր է սայթակեմ, ներս գործեմ, հետո դառնապես ողբամ, լաց լինեմ։ Սա խոսի են մասին, որ ես ամբողջ սրտով ես Աստծուն նվիրված եմ, բայց ի վիճակի չեմ կարողանում ապրել դեռևս սուրբ։ Այնպես չի, որ մարդը, որ մեղանչում է, սայթակում է եւ խշմտանքով հանդիմանում է, տոմ է վերցնում, լացում է, ողբում է, աղաղակում է, Տիրոջը, այսպիսի մարդը չի սիրում ասում, չէ։ Ինքը սիրում է։ Պարզապես ասենք ինքը գիտություն թերևս չունի, որպեսզի կարողանա ավելի հաղթական կյանքով ապրել։ Այ օրինակ ինչի է պահանջված Հովհաննես 13:2-ում, երբ որ մենք կարդում ենք, որ Սատանան Հուդայի սիրտը գցեց։ Այ հիմա տեսնում ենք Հուդան ինքը իր սրտում տեղ տվեց Սատանային եւ Սուրբ Գիրքն ասում է Սատանային տեղ մի տվեց։ Նույն բանը տեղի ունեցավ Գործ 5:4-ում Անանիայի ու Սափիրայի կյանքում։ Նույն բանը տեղի ունեցավ անգամ հենց նոր գրեթե մկրտված Սիմոն Մոգի կյանքում Գործ 8:22-ում։ Նա փող էր ուզում տա առաքյալներին, որ այդ շնորհը իրան էլ տրվեր, որում վրա ձեր դներ, որ ինչ լիներ, որ Սուրբ Հոգով մկրտվեր։ Եվ Պետրոսն ասեց, որ քո արտատի քեզ հետ կորչի, որովհետև կարծեցիր Աստծո շնորհքը գումարով կառնվի, մաղձի դառնության կապանքների մեջ եմ տեսնում քեզ։ Մաղձի դառնության կապանքների մեջ։ Արդ հիմա ապաշխարի եւ ասեց իմ համար աղոտ կար։ Տեսեք, մղում էր առաջացել իր մեջ այս անձնավորության, բայց այդ մղման հեղինակը անորենն է։ Չարություն, մաղձ եւ դառնություն էր իր։ Եվ այդ ամենից պիտի Սիմոն Մոգը ազատվեր, թեպետ ջրով մկրտվել էր նախկինում Մոգը, այս անձնավորությունը։ Հիմա երբ որ մենք այս ամենը լսում ենք, արդյոք մեր համար հրահանգ չկա, թե մենք ինչպիսի սրտով ենք Աստծուն մոտենում եւ իսկապես Աստված ինչպիսի սրտեր է պահանջում, կամ ինչ կարգ է սահմանված իրեն մոտենալու համար։ Եվ մենք Սուրբ Գրքում կարդում ենք դարձյալ։ Հռոմեացից 6:17-ում ինքը Պողոս առաքյալը ասում է, որ մի ժամանակ մենք ովքեր էինք, բայց սրտով հնազանդեցինք այն վարդապետության գաղափարին։ Սրտով հնազանդեցինք։ Այն մենք հիմա ուսուցումներ ենք անում։ Այ քիչ առաջ ես այդ մասին խոսեցի, որ կա մի վտանգ, որ մենք շատ բան հանկարծ իմանանք, բայց քիչ բան մեր կյանքում ունենանք։ Իմանալը եւ ունենալը իրարից տարբեր բաներ։ Եթե այդ իմացածը մեր կյանքում պրակտիկորեն չպետք է իրականություն դառնա, մենք ոչինչ չգիտենք։ Ասում է, որ երանելի է այն մարդը համարվում, որ այդ ամենը ոչ միայն գիտի, այլ նաև կատարում։ Եթե մեկը Աստծո կամքը ուզում է
կատարել, նա կիմանա այս վարդապետության համար, բայց ոչ թե գիտելիքի ինչ որ աշխարհ ունեցողն է որ գիտի։ Այսպիսով սրտով հնազանդել վարդապետությանը ես սա եմ նկատում։ Այօնակի համար դրանից շատերը տարբեր եկեղեցիներում են, եւ մենք հիմա ուսուցումներով գնում ենք առաջ։ Եթե ինձ ասեք, որ դա օգնում է, որպեսզի դուք ավելի աճեք ձեր հոգևոր կյանքում, միաժամանակ նաեւ լսեք այնպիսի քարոզներ, որոնք հակասում են այն ողջամիտ վարդապետությանը, օրինակի համար, եթե սա Բաղդադում եք դուք իրար, հաջողվում է ձեզ այս երկու ուսուցումների եւ քարոզների արանքում այնուամենայնիվ ձեր համար քաղել այն ամենը, ինչը որ կարեւոր է եւ կյանքում կիրառել։ Այլապես ստացվի այսպիսի մի բան, որ սովորութային կարգով ես ասում եմ հաստատ համոզված, որովհետեւ ինձ շատերը որ լսում են, ես երբ որ իրանց հետ շփվում եմ, պրակտիկորեն ես ասում եմ, գիտեք, ավելի լավ կլինի չլսեք ինձ։ Ասում են ինչի։ Ասում են միևնույն է, լսած չլսած ոչ մի օգուտ ձեզ չի տալիս։ Գիտեք, չէ՞ Մարքսը մի հատ խոսք էր ասում։ Մի քիչ տաներ է հնչելու, բայց սա պիտի ասեմ։ Ասում էր կրոնը հաշիշ է։ Կրոնը հաշիշ է։ Հիմա եթե պետք է դու աստվածպաշտությանը մոտենալ ինչպես մի հաշիշամոն, որին մշտապես ինչ որ կերակի օր ինչ որ քարոզներ ա մատակարարվում իրենց հարանվանությունում, բայց հանկարծ մեկ ուրիշ տեղում ավելի լավ չակերտավոր ասած, ավելի լավ որակով հաշիշ են տալիս։ Եվ դու դրանք քո տրամադրությունների համար ես օգտագործում։ Ուշադիր լսեք նրանք, ովքեր որ հատկապես ուրիշ եկեղեցիներում են, նաև միաժամանակ կրթվել եւ սովորել սրանցում։ Արթուն եղեք եւ անկեղծ լինելով քննեք ձեր կյանքը, որովհետեւ իզուր ժամանակ վատնած կլինի։ Չէ, ես այն եկույր, ինչ որ ես ասում եմ ընդհանուր եւ ոչ մեկին նկատի չունեմ, Տերը օրհնի ձեզ, ես շատ շնորհակալ եմ Տերիցը, որ հետևում եք եւ ոչ մի օր բաց չեք թողնում մեր ուսուցումները։ Բայց ես միաժամանակ ուզում եմ հասկանալ այն հոգիներին, որոնց կյանքը չի փոխվում։ Որոնք լսում են լավ քարոզեր կամ ստատուսներ են գրում կամ չգիտեմ կոմենտներ են տալիս, լավ եք անում, գրեք, էլի գրեք, որովհետև դրանք պետք է որպեսզի տարածվեն։ Ոչ մի դեպքում են դրանք այդքան շատ չեն շոյում։ Հարցը ուրիշ է։ Հարցը սա է, որ հանկարծ այդ ուսուցումները եւ այնտեղի ձեր առածները նույն հարթության վրա չլինեն եւ դուք ոչինչից էլ չեք օգտվում ըստ էության։ Եվ ձեր կյանքը չի փոխվում։ Այս ճանապարհը մերժել եք դերն է, որովհետև այսօր այնքան է այդ նշաձողը իջել տարբեր հարանվանական անունների, որ մարդիկ արդեն հոգնել են այդ անուններից։ Եվ մենք էլ ոչ թե որ ուզում ենք նորամուծություն անել, պարզապես հասկացել ենք, որ դրա կարիքը չկա։ Ուրեմն Հռոմեացի 8:27-ը մենք կարդում ենք, որ Աստված իր Սուրբ Հոգին ուղարկել է, այստեղ արդեն մայնեկույր մենք մի քիչ ավելի մանրամասնելու ենք, թե Աստծո Սուրբ Հոգին մեր էության որտեղ է բնակվում, որտեղ է ինքը եկել։ Այսինքն մենք որ մկրտվել ենք Սուրբ Հոգին, որպես Աստծո երրորդության անձնավորություն Աստված, որտեղ է ինքը մեր էության մեջ բնակվում։ Եվ պարզվում է, որ մեր սրտում է եւ մեր սիրտը հոգու բնակարան։ Եվ դա գրված է Աստծո խոսքում։ Երկրորդ Կորինթացից 1:22-ը լսենք։ Եվ առնվազն 3 համարներ կբերեմ ես։ Այո, գիտեք, խնդիրը ոչ թե սա է, որ մենք ձայնը այդպես փորից ենք հասկանում։ Ես օրինակ այդպես չեմ ընկալում, որ իբր թե փորից է գալիս։ Ես չգիտեմ ձեր ապրումները, բայց ես վստահ եմ, որ երբ որ Աստծո խոսքը իմ Սուրբ Հոգու խոսքը իմ լեզվի վրա արտահայտվում է եւ Տերը իմ լեզուն դերնելով խոսում է ինձ հետ, ես բացարձակապես չեմ էլ մտածում, թե ինքը որտեղից է այդ խոսքը գալիս, բայց նայելով Աստծո խոսքին, մենք կարդում ենք այսպես է գրված, տեսեք, ուղղակի Սուրբ գրքին հետևելով։ Ուրեմն երկրորդ Կորինթացից 1:22-ը այսպես է ասում. Ինչպես? Այո, տեսնում եք, լյարդի մասին կա, աղիքների գալարվել կա, վերջապես մեր ֆիզիկական տվյալների մասին է Սուրբ Գիրքն ասում։ Ես էլ եմ կրկնում, կարծում եմ դեռ բժշկությունը միջև չի կարողացել ուսումնասիրել ու հասկանալ, որ մեր էության յուրաքանչյուր օրգանիզմը ինքն ունի իր ինդիվիդուալ, այսպես առանձնահատուկ խորը գաղտնիքներ, որոնք այդ ֆիզիկական այդ նյութականացված այդ էությունները իրանց մեջ ինչ-որ մի բան կրում են այնուամենայնիվ։ Եթե երիկամունքը իմաստություն ունի, եթե անառակ կնոջ մոտ գնացող երիտասարդ առակավ գրքում ասում է, այնքան գնաց, միջև իր լյարդը ծակեց, ինչի լյարդը, այնտեղ այդպես է գրված։ Եվ հիմա ասենք Պերիկը, որ ասում է, որ
աղիքներ, այսպես ասած, զալարվեց, ասենք ինչ-որ ապրումներից, արտաքին ինչ-որ էֆեկտներ ազդեցին մարդու վրա եւ իր աղիքները զալարվեց։ Մի խոսքով, ուզում եմ ասել, որ համապատասխան երևույթներ կան, որ մեր մարմնի անհաշիվ թվով օրգանների, այսպես ասած, հյուսվածքների եւ այլն մեջ որոշակի ներգործություններ են անում, որը մենք չենք իմանում, բայց այսօր առայժմ մենք շեշտադրում ենք անում սրտի վրա եւ հոգու գրավը մեր սրտերի մեջ տվավ։ Խնդրեմ, հոգու գրավը մեր սրտերի մեջ դրավ։ Իսկ Հռոմեացի 8:27-ն ասում է սրտերը քննողը գիտե հոգու խորհուրդը։ Ուշադրություն դարձրեք։ Սա կարելի է մի փոքր հայտնություն լինի մեզ։ Սրտերը քննողը գիտե հոգու խորհուրդը։ Ուրեմն մեր սիրտը քննում է Աստված եւ մեր սրտի միջից Աստծո հոգին աղոթքի ժամանակ խորհուրդներ է տանում երկու։ Եվ ասում է սրտերը քննողը գիտե հոգու խորհուրդը, այսինքն այդ լեզուներով աղոթքի ժամանակ տեղի է ունենում մի հետաքրքիր process։ Սուրբ Հոգին իմ սրտի ամբողջ հատակը, իմ սրտի ամբողջ իրավիճակը շատ լավ իմանալով, ուրեմն Աստված քննում է իմ սիրտը, եւ Սուրբ Հոգին քննության արդյունքում լեզուներով աղոթքի ժամանակ խորհուրդներ է հայտնում Հորը եւ ասում է. «Այ կամոն այս սրտի մեջ էսի բան ունի»։ Լեզուներով աղոթքի ժամանակ եւ Աստծո Հոգին սկսում է աշխատել այդ ուղղությամբ։ Եվ կամաց Աստծո Սուրբ Հոգին բերում է իմ շուրթերին հասկանալի լեզվով ինձ համար հասկանալի Աստծո հայտնությունը։ Օրինակ, ես տագնապի մեջ ես տունքի եմ եկել լեզուներով աղոթում եմ։ Հիմա սրտերը քննողը գիտի այդ տագնապի աղբյուրը, գիտի դրա հետևանքները, գիտի, որ եթե ես դրան տրվեցի ուր եմ հասնելու եւ այլն, այդ վտանգները Սուրբ Հոգին տեսնում է։ Եվ լեզուներով աղոթքի ժամանակ լսվում եմ ես Սուրբ Հոգով։ Եվ Սուրբ Հոգին խորհուրդներ հայտնելով երկնքից հրահանգ է գալիս ինձ, եւ ես հանկարծ իմ աղոթքի ժամանակ, լեզուներով աղոթքի ժամանակ աղոթքս դադարում է, Սուրբ Հոգին շուրթերից վերցնում եւ ինձ հետ խոսում է անունով, եւ խոսում է մխիթարելով, խոսում է հորդորելով, խոսում է հաստատելով եւ տագնապ ու ամբողջ խնդիրները, որոնք կային իմ միջից լուծվում։ Ահա այսպիսի աշխատանք է գնում։ Եթե մենք տեղ ենք տալիս Աստծո Հոգուն, Աստծո Սուրբ Հոգին իսկապես կատարում է այն բժշկման գործընթաց, օրինակ ես մեկ-մեկ չեմ կարողանում հասկանալ այդ հարուցիչներին, երբ որ ասում են հոգու բժշկություն ստացել։ Հոգու բժշկությունը ո՞րն է։ Մենք միայն Սուրբ Հոգու միջոցով որ այսօր կանք եւ գոյություն ունենք մայրենեքույն, եթե Աստծո Հոգին այսօր միջև այս պահը ինձ պահած չլներ եւ դա աղոթքների շնորհիվ կներ Տիրոջ ձեռքը մեկնած լինելու իր ողորմությունը կներ թե ինչ, մենք գոյություն չենք ունենա։ Ես իմ կյանքում էլ պրակտիկորեն դա կարող եմ վկայել։ Եթե մի առիթ լինի, համարձակվում եմ ասել Դերեկ Պրինսի խոսքերը, հիշում եմ մի անգամ Դերեկ Պրինսն ասում է. «Եթե ես վկայեմ, թե ինչպիսի ծանր հիվանդություններով եմ անցել, դուք չեք հավատա դրան»։ Ու այդ բաժինը ինքը չի խոսում շատ։ Մենք միշտ մտածում ենք, որ քարոզիչները կարող են միայն ասեն կատարյալ առողջ մարդիկ լինել եւ իրենք չընկնեն որոշակի խնդիրների մեջ։ Խնդիրը սա է, որ դրանց միջով անցնելով մենք հասկացել ենք, սովորել ենք առողջանալու, այդպես ասած, արվեստը, ինչպես դու ասեցիր։ Այո, ես գիտեմ, որ երբ որ ես Աստծո Հոգուն տեղ եմ տալիս, մարմինն ինչ է, որ ինքը չի ենթարկվում։ Այսօր այնքան մարդ կա լեզուներով աղոթում, ծոմեր ավերցնում, բայց չի առողջանում։ Հիմա մեխանիկորեն, եթե որևէ մեկին սովորեցնենք դուք 2 ժամ լեզուներով աղոթեք, ինքն էլ աղոթի եւ այդ պրակտիկան իրականություն դարձնի, բայց տարիներ անցնեն չբժշկվի։ Ուզում եմ ասեմ, սա վարդապետություն դարձնել էլ չի կարելի, որովհետեւ մենք մի քիչ ետ ենք գնում եւ նայում ենք առաջինը մեր սրտերին, նայում ենք մեր վիճակներին, որովհետեւ վերջը անկախ մեր տկարությունների Աստված հաշվի է նստում մեր սրտի իր առջև կոտրված լինելու հետ։ Այո, Տերը օրհնի ձեզ։ Եվ հիմա Գաղատացից 4:6-ում էլ մենք կարդում ենք, թե Սուրբ Հոգին որտեղ է եկել, որովհետև դուք որդիք եք, Աստված իր որդու Հոգին ուղարկեց ձեր սրտերի մեջ, որ աղաղակում է Աբբա Հա։ Այսպիսով մեր սրտերը Սուրբ Հոգու բնակարան է։ Եվ սա անժխտելի փաստ է, եւ Աստծո խոսքը նաեւ ասում է մեզ այդ մասին։ Այդ քիչ առաջ որ ասեցինք խորհուրդներ է, չէ, Հոգին հանում երկին։
Եթե մեր սրտերը հանդիմանեն մեզ, Աստծո խոսքն ասում է, որ Աստված մեր սրտերից ավելի մեծ է։ Այսինքն, եթե ես նույնիսկ իմ խշմտանքով իմ սրտի մեջ հանդիմանվում եմ, ապա պիտի իմանամ, որ այդ հանդիմանությունը երկնքում շատ ավելի մեծ, այդպես ճչացող ձևով, ասենք, իմ վիճակը երկինք անի։ Մի անգամ այսպիսի միտք արտահայտեցին, որ մեր սրտի, մեր մտքի մեջ եղած ցանկացած իրադարձություն երկնքում արձագանքվում է։ Պատկերացրեք, մենք տեղյակ չենք երկնքում ինչ վիճականի չատիրում, բայց այս պահին Աստծո հրեշտակները մեզանից յուրաքանչյուրին լավ ճանաչում են։ Եվ մեզանից ամեն մեկի կյանքը մեր չծնված ժամանակից ի վեր իրենք բոլորը գիտեն։ Եվ գիտեք, երբ որ մենք երկինք ենք գնալու, երկնքի արքայություն մտնելուց մեր սպասավորող հրեշտակը կարող է հանգիստ հոգոցանի, ուրախանա ու ասի վերջապես պրծա։ Որովհետև Աստծո խոսքն ասում է, ստեղծվածների եռանդալից ակնկալությունը Աստծո որդիների հայտնվելուն է սպասում, որ երբ որ նրանք հայտնվեն, իրենք էլ ապականության ծառայությունից կազատվեն։ Ես դա ընկալել եմ, որ հնազանդեցին ունայնությամբ ոչ թե իրենց կամքով, այլ նրա կամքով, որ հնազանդեցին։ Հիմա Աստված մեզ համար, մեր կատարելության համար հրեշտակներ իրոք կարգել է, որ մեր ոտքը քարին չզարնե։ Երբ որ մենք երկինք գնանք, մենք չենք գնալու որպես երկնքի համար անծանոթ անձի։ Մեր երկնքում լավ ճանաչում։ Սա շատ ուրախացնող է եւ մխիթարող է։ Մեզանով երկինքը շատ հետաքրքրված է։ Այո, եւ Աստծո խոսքը, որ պատահական չի ասում, որ մեր գլխի մազերը համրված, որ մեզ դիպչողը նրա աչքի բիբին է կպչում։ Այո, մենք Աստծո մեծ հոգատար, այդպես հսկողության տակ ենք, մենք հուսալի ձեռքերի մեջ ենք։ Եվ հիմա մենք ուզում ենք, որպեսզի առավելագույն Աստծո խոսքի մեջ եղած Աստծոց մարդու համար սահմանված կյանքը ապրենք երկրում։ Մենք դա ուզում ենք, դուք դա ուզում եք, չէ՞, բոլորս ուզում ենք, չէ՞ դա։ Որ այն ինչ որ Աստված սահմանել է, որ մարդը երկրի վրա ապրի իր հետ ներդաշնակության մեջ, մենք երկրի վրա ապրենք։ Եվ հենց այս սերտողությունները այդ նպատակը ունեն, որ մենք կյանքի վերածենք այդ ամեն ինչ որ սովորում ենք։ Հիմա բազմաթիվ անգամներ մենք լսում ենք այդ մասին, որ եթե մենք ուզում ենք կատարյալ լինել, ապա կատարելության կապը մենք կարդում ենք սերն։ Առաջի Տիմոթեոս 1:5-ում գրված է, որ պատվիրանի վախճանը սերն է, սուրբ սրտից։ Ուրեմն սուրբ սրտից սեր։ Ես տեսել եմ շատ մարդկանց, որոնք կարող են շատ բարեհամբույր լինել, ժպտալ, անգամ ասենք օրինակի համար մարդուն այցելում ես, մտածում ես, որ ես մի հատ ներս կհրավիրի գուցե, եկել են առաջներում դրա վրա շատ էի զարմանում, հիմա չեմ զարմանում։ Երբ որ ինձ ասում են շատ բարեհամբույր անձայինքը, ինքը շատ լավն է, այս մեկ, այն մեկ, եւ հանկարծ հանդիպում եմ հենց իր տան շեմից էլ մենք հրաժեշտ ենք տալիս իրար։ Մի հատ տուն չի հրավիրում, մի հատ քաղցրությամբ սիրով ասենք, մի հատ ժամ չենք տալիս, աղոթ չենք անում, չենք խոսում։ Ահա այսպեսին է, բայց ժպտում է, բայց սիրալիր է վերաբերում, տենել ուղիղ չի ինքը։ Այդ սիրտը Աստծո հետ ուղիղ չի։ Ինչպես որ Արաքած գրքում գրված է, որ ասում է հարևանը, երբ որ առավոտ տանուկ քեզ օրհնի, դա անեց կհնչի։ Մի անգամ Գեորգ Եփարես հարցրել է։ Այսինքն մարդիկ իրենց շուրջն են մենակ տեսնում եւ իրենք պատտվում են իրենց շուրջը։ Եվ իրենք մտածում են, որ կարող են արտաքին էֆեկտներ, հատկապես սոցիալական հանկարծ Ամերիկայում գտնվող քույրերը, այդ մշակույթն Ամերիկայում շատ տարածված է։ Այնքան սիրով են մերժում իրան։ Մտածում ես, որ ասենք օրինակի համար, երբ որ ես հիշում եմ Ամերիկայում աշխատանքի հետ կապված, զրուցում են, հա, ինչ լավ է, տվյալները լավ է, sorry, չեն կարող ընդունել։ Հասկանանք, սա մի հատ մեթոդ է քաղաքակրթական, բայց անհոգի են շատ մարդիկ։ Սերտները, այդպես ասած, ջերմություն չունի, բայց արտաքին էֆեկտներով փորձում են դա իբր թե ցույց տալ։ Ցավալիորեն պիտի ասեմ, որ այսօր այս մշակույթը աշխարհով մեկ լավ տարածված է եւ ոչ ուղիղ սրտերը գնալով ավելի ու ավելի են շատանում անգամ եկեղեցիում։ Ինչքան մարդիկ կան, որ հորիների հետ շփումների մեջ ակնկալիքներ են ունեցել, միշտ ասենք մտածել են, ես գիտեմ շատերին, որ ասում են մենք երազել ենք նույնիսկ հանդիպել իր զբաղվածության մեջ, գոնե մի րոպե տրամադրել մեզ, բայց
անկարծ ոնց որ ասած մի հատ սարը ցնցուղ են իրենք ընդունել, երբ որ հովից ավելի կոշտ պատասխան են ստացել, որի պես ժամանակ թվին եւ այլն եւ այլն։ Ուրեմն պատվիրանքի վախճանը սերն է սուրբ սրտից։ Սերը երբեք հնարավոր չի սարքեցնել։ Մարդը կարող է այդպես ինքը դրսևորի իր մշակույթից ելնելով, բայց ասենք դրանք վերջիվերջո Աստված նայում է, Աստված տեսնում է։ Կամ շատ մարդիկ կան, որոնք ձեզ բարիք են խոստանում։ Բայց մի հատ քննեք, տեսեք, արդյոք այդ բարիքը, որ ինքը կամենում եք ձեզ, դրա ետևում ուրիշ շարժարիչ չկա։ Հետո ընդունելով այդ բարիքը, պարզվում է, որ դրա ետևում ուրիշ շարժարիչ է եղել եւ դա վեր է ելել մի օր։ Ինչքան եք հիասթափվել։ Ու ինչքան մարդիկ կան, որ ասում են, չէ, որ ես հավատում եի։ Սա ինչի մասին է խոսում, որ մենք արտաքնապես խաբվում ենք, երբ որ մարդկանց բարեպաշտությունը ընդունում ենք որպես բարի սրտի անձնավորությունների դրսևորում։ Բարեպաշտություն ունեին նաև փարիսեցիները, բայց նրանց սիրտն Աստծուց հեռու էր։ Եվ Տերը ասում էր, որ այդ ամենը ինչ որ իրենք անում էին ցույց տալու համար, երևալու համար։ Եվ հիմա մենք էլի վերադառնալու ենք մեր նույն այս խոսքին, որ Սուրբ Գրքում կարդում ենք մենք։ Այստեղ ասում է Աստծո խոսքը, որ մաքրեցեք։ Ուրեմն ինչ է ասում։ Հակոբոս առաքյալի թղթում կարդում ենք, որ մենք մեր սրտերը պիտի մաքրենք։ Եվ հիմա ես խոստացա անպայման ձեզ ցույց տալ Սուրբ Գրքից, թե Աստված ինչ միջոցներ է մեզի տրամադրել, որով մենք կարող ենք մեր սրտերը մաքրել։ Դրա համար մենք պիտի կարդանք Եբրայեցիս 4-րդ գլուխ 12-րդ խոսքը։ Եբրայեցիս 4-րդ գլուխ 12-րդ խոսքը։ Որովհետև Աստծո խոսքը կենդանի է եւ զորավոր եւ ամեն երկսայրի սուրից ավելի կտրուկ է։ Եվ թափանցում է մինչև շունչի եւ ոգու եւ հոդվածների եւ ծուծի բաժանվիլը եւ քննող է սրտի մտքերը եւ խորհուրդները։ Խնդրեմ, ուրեմն կայնեկույց այստեղ պարզվում է, որ ճիշտ է, որ մենք միջև վերջի չենք կարող մեր սրտի խորհուրդները իմանալ, բայց եթե մենք Աստծո խոսքին մոտենանք ազնվորեն, նպատակով, որ Աստծո խոսքը մեզ բացահայտելուց հետո դատապարտի, այդ դատապարտությանը մենք հոժարվենք, խոնարհվենք, երբ Աստծո խոսքը մեզ վեր է հանում, մեր սրտի միջինը վեր է հանում, մտքերը եւ խորհուրդները։ Եվ եթե մենք հոժարությամբ մոտենում ենք Աստծո խոսքին այդ նպատակով, ինչպես շարունակության մեջ էլ ասում է, եւ չկա մի արարած աներևույթ նրա երեսից, բայց ամենն էլ մեր եւ բաց է նրա աչքերի առաջին, որի հետ է մեր բանը։ Հիմա եթե ես Աստծո խոսքին կատարելապես տեղ տամ, կատարելապես էլ իմ սիրտը կճանաչի։ Ես վստահ եմ դրանում, որ Աստծո խոսքը հենց դրա համար երկրի վրա գոյություն ունի, որ մարդը շարունակաբար այս երկսայրի սուրը, ինչպես կարդում ենք, որ ավելի կտրուկ է եւ թափանցում է մինչև շունչի, ոգու, հոդվածների ծուծի բաժանվիլը, բայց ում կյանքում, ով որ հավանում է դա, ով որ ցանկանում է, ով որ թույլ է տալիս։ Եթե ես հեզությամբ եւ խոնարհությամբ ընդունում եմ Աստծո խոսքը, եւ նա ինձ բացահայտում է իմ իրական վիճակը, եւ ես հույս չեմ տալիս դրանից, այստեղից պարզ երևում է, որ իսկապես ես իմ ամբողջ սրտով եմ Աստծուն նվիրվել եւ թույլ եմ տվել, որ իր խոսքը իմ մեջ ներգործի։ Եվ դրա համար Պողոս առաքյալն ասում է. «Եվ մեր խոսքը դուք որ ընդունեցիք ոչ թե իբրև մարդու խոսք, ապա իբրև Աստծո խոսք, որ ներգործում է»։ Գիտեք, այդ շատ քարոզներ ինչու չեն ներգործում մարդկանց կյանքում։ Ինչի՞ շատ լավ քարոզներ շատ տեղերում են կարող են դնել։ Խնդիրը սա չէ։ Խնդիրը լսողն է, ինչպես է լսում ինքը։ Հիմա Աստծո խոսքը մնում է խոսք, բայց այդ երկսայրի սուրը, որ դրանից էլ կտրուկ է դեր Աստծո խոսքը, երբ կարող է թափանցել շնչի, ոգու, հոդվածների ծուծի բաժանելը եւ քննի սրտերը, խորհուրդները մարդու, երբ կարող է սա անել, երբ մարդը հոժարվում է։ Երբ հիմա մենք Տիմոթեոսին ուղղված թղթում Պողոս առաքյալն ասում է ամեն գիրքը Աստվածաշունչ է օգտակար շտկելու, հանդիմանելու, խրատելու, Աստծո մարդը կատարյալ անում։
Հիմա եթե Աստծո խոսքը դու չես կիրառելու քո կյանքում, որպեսզի նա քեզ ավելի կատարելության տանի, ել ինչի համար է դու Աստծո խոսքը տալու։ Ես ուզում եմ այս կետը մենք շատ խորը նայենք, էլի, եւ հենց այստեղ է, որ գրքին անգամ ուզում եմ, որ բոլորս արգելեցվենք Աստծո խոսքին եւ անկեղծանանք։ Ինչպիսի վերաբերմունք ունենք Աստծո խոսքի նկատմամբ։ Արդյոք Աստծո խոսքը իմ կյանքում ներգործում է։ Օրի վրա փոխում է ինձ թե ոչ։ Եվ վերջապես, երբ որ առաջի դարի եկեղեցուն ենք մենք ուշադրություն դարձնում, այնտեղ ինչ է ասում. մեկ սիրտ, մեկ հոգի է։ Այ շատերն ասում են, դե գիտեք ինչ, դա Սուրբ Հոգին էր արել, ինչի Սուրբ Հոգին հիմա չի ուզում անի։ Այդ որ ասում եք Սուրբ Հոգին արել, այդ նշանակում է մարդիկ ուղղակի ստրուկ էին եւ Սուրբ Հոգին իրանց մեկ սիրտ արեց, հրաժարել տվեց իրանց սրտերից, նման բան չկա։ Այդ մարդիկ հոժարվել են եւ դրա համար է Սուրբ Հոգին գործել է իրանց մեջ։ Եթե Սուրբ Հոգին չներգործեր, իրանք երբեք էլ իրենց մարմնավոր գաղափարներով չէին կարող մեկանալ։ Գիտեք ինչ, անգամ կուսակցությունները, որտեղ որ հավաքված են, նրանք մեկ չեն։ Եվ այդպես էլ մարդիկ կարող են լավ գաղափարների շուտ համախմբվել, բայց այնուամենայնիվ իրանք մեկ սիրտ չդառնան։ Վերջ-վերջո գալիս է մի ժամանակ, որ յուրաքանչյուրի սրտում եղածը կշռվում է։ Հիմա այս դիստանցիայում ես որ քիչ առաջ ասեցի, որոշները մեր հետ չկարողացան շարունակել։ Ինչու՞։ Որովհետև արժեքների որոշակիորեն ծանր ու թեթև անելուց հետո իրենք հարմար գտան կամ էլ հարմար չգտան, որ շարունակեն, որովհետև մի դեպքում իրենք ուժերից վեր բանեն պահանջում էստեղ, կամ մյուս դեպքում էլ իրենք հարմար տեղ գտան, եւ այդ հարմար տեղն է, որ իրենց համար որոշված է։ Մենք բոլորի ընտրությունն էլ հարգում ենք, Աստված օրհնի բոլորին։ Բայց այսօր մենք մեր ճանապարհը ունենք եւ Տերը մեր առջեւ ընթաց կա դրել եւ մենք չենք շեղվելու այս ճանապարհից։ Մանավանդ Տերն էլ որ ինձ ասել է, ես չեմ ուզում որ դու թեքվես ոչ աջ, ոչ ձախ։ Հարկիրոջ սրան։ Եզրած 7:10-ում մենք կարդում ենք, որ Եզրասը ինչպես վարվեց։ Եվ ասում է Եզրասը պատրաստեց իր սիրտը Տիրոջը հարելու։ Մի անգամ էլ եմ այս մասին ասել։ Եզրասը իր սիրտը պատրաստեց Տիրոջը հարելու։ Եվ այդ Տիրոջը հարելը ինչ էր իրենից ներկայացնում, նպատակ ուներ, որ Աստծո օրենքը սովորի եւ սովորեցնի։ Ինքը քահանա է սովորական։ Ինքը սովորական մեկն էր, որը ոչ մի քահանաներից տարբեր չէր, բայց երբ Աստծո խոսքն ընկավ իր ձեռքը, ինքը իր անձը պատրաստեց, իր սիրտը պատրաստեց, ճանաչի, հասկանա Աստծո օրենքը, ինքն էլ նախ դրա մեջ գնա եւ նաեւ սովորեցնի մյուսներին։ Հիմա սա է խնդիրը, մենք ինչպես ենք մեր սրտի հետ վերաբերվում։ Ինչ վիճակում է մեր սիրտը, արդյոք ներգործությունը Աստծո հոգու մեզ բացահայտել է, թե մենք ովքեր ենք, եւ իրականում մենք դրա շուրջ խորհումներ ունենք եւ ջանք ենք անում, որպեսզի մեր կյանքի յուրաքանչյուր ընթացքը բավարարի Տիրոջը։ Ոչինչ որ մեր շրջապատի մարդիկ դա չեն հասկանա, անգամ հնարավոր է մենք ծաղրվենք շատերի կողմից։ Բայց Տերը ուզում է, որպեսզի ինչպես մենք քիչ առաջ լսեցինք, մենք մեր առջև ունենանք մենակ իրեն եւ իր խոսքը, որովհետեւ առաքյալն ասում է, մեր բանը նրա հետ է։ Մեր բանը նրա հետ է։ Այսինքն մենք մարդկանց բան չունենք ապացուցելու։ Մենք մարդկանց հետ մրցած պարեզի մեջ չենք դուրս եկել։ Մենք ունենք հստակ Աստծո խոսքի հայտնություններ եւ գնում ենք այդ հայտնություններով եւ հավատում ենք, որ Աստծո խոսքին կատարելապես հնազանդելը մեզ փոխում է։ Սրբեցեք ձեր ձեռքերը։ Այնինակ ինչպես ինչ է նշանակում սրբեցեք ձեր ձեռքերը, ով մեղավորներ։ Եվ ընդհանրապես, եթե մենք ձեռքերի մասին ենք խոսում, ապա գործերին ենք մենք անդրադառնում։ Ինչի մեջ է ինքը գնում ընդհանրապես։ Մի դեպքում գրված է, որ եթե մարդը զարնող է, այդ զարնող ձեռքով ինչպես է իր ձեռքը երկինք մեկնում եւ փառաբանում Աստծուն։ Ուրեմն այրերը պետք է իրենց կանանց սիրեն այդպես, ինչպես Քրիստոսը եկեղեցուն սիրեց, եւ Սուրբ Գիրքն ասում է այդ մասին, որ աղոթին արգելք կարող է լինել, երբ որ մարդու ձեռքը զարնող է, մաքուր չէ, գող է,
կամ նրա ձեռքի աշխատանքը Տիրոջը հաճելի չէ, օրինակ, ես վստահ համոզված եմ, որ այստեղ ակնարկ կա ուղղակի նաև որոշակի արհեստների, որոշակի աշխատանքներ, որ մարդը կատարում է։ Դուք գիտեք, որ կան գործեր, թեկուզ մարդը աշխատում է եւ դրա դիմաց ինքը ստանում է վերջապես աշխատավարձ։ Այսօր կան աշխատանքի որոշ տեսակներ, որ Տիրոջը հաճելի չեն, զզվելի են եւ հակասուրգրային են։ Կարող եք թվարկել մի քանի, որ մարդիկ դրանից եկամուտներ են ձեռքբերում։ Այսինքն իրանց աշխատանքն է։ Եվ գիտեք ինչ կա, հատկապես այս վերջերս շատ եմ լսում դա, մեգա եկեղեցիները բավականին ազատական եկեղեցիներ են եւ աշխարհից եկող տարբեր մարդիկ, որոնք ապաշխարում են իբրև, տանում են ջրով մկրտում եւ այլն։ Եվ այս անձնավորությունները, երբ որ ամենատարբեր ոլորտներից են գալիս աշխատանքների, ասում են դա ձեր աշխատանքն է։ Դուք կարող եք շարունակել ձեր հացը այդպես եք վաստակում, բա ինչ։ Ինչ եք կարծում, կա այդպիսի ոլորտ, որ ապաշխարելուց հետո մարդը որոշ աշխատանքներ, գործեր կան, որոնք չպետք է անի, որ պետք է փնտրի արդեն ուրիշ աշխատանք։ Ես չեմ կարծում, թե համալսարանի դասախոսը ապաշխարելուց հետո պիտի թողնի իր դասախոսությունը։ Սա չի հարցը։ Բայց կան այնուամենայնիվ որոշ աշխատանքներ, որոնք չպետք է հավատացյալը նայելով Աստծո խոսքին, սահմանադրությունը երկրի թույլ է տալիս ամեն ինչ, բայց Աստծո խոսքը վեր է կանգնած սահմանադրությունից։ Բայց մենք ուզում ենք Տիրոջ առաջ մաքուր լինել եւ նաեւ իշխանությունների հետ։ Ես գիտեմ, այսօր Աբովյանում եւ Երևանում շատ հավատացյալներ իրենց եկամուտները ցույց չեն տալիս համապատասխանաբար։ Ուրիշների անուններով ունեն մեքենաներ, չգիտեմ ինչ է, որ անպայման նպաստներ ստանան։ Ես կարծում եմ նույնը նաև Ամերիկայում շատ դեպքերում։ Սեներ, սրանք մաքուր ձեռքեր չեն։ Սուրգիկն ասում է սրբեցեք ձեր ձեռքերը, ով մեղավոր։ Ինչից ոնց եք դուք եկամուտ ստանում, ձեր աշխատավարձը, ձեր գումարը դուք ոնց եք վաստակում ընդհանրապես։ Բայց եթե աշխատանքային process-ում մարդիկ գնում են փոխզիջումների, կոմպրոմիսների, տարբեր ճանապարհներով են իրենց հարցերը լուծում, որոնք Սուրբ Գրքի համաձայն դրանք մեղք են, սա իհարկե հաճելի չի։ Նույնը բժշկության ասպարեզ։ Մենք գիտենք, որ կան որոշակի ոլորտներ, որտեղ չի կարող քրիստոնյան աշխատել, չէ՞։ Դու պատկերացրեք, սպանությունը մեղք է, բայց հիմա այդ բժիշկ աշխատող քույրը կամ չգիտեմ, եղբայրը պիտի շարունակի անել դա։ Նույն ձևով մենք օրինակ դահիճը ապաշխարում է։ Ինչ է կարծում։ Ես անգամ հովից լսեցի այդպիսի խոսքը։ Ասում է այո, եթե Ամերիկայում օրինակ այդ էլեկտրական աթոռի վրա նստածնող անձը, որ պետք է մահապատժի ենթարկի, քրիստոնյա է դարձել, ինքը կարող է եւ աշխատանքից չհրաժարվել։ Ինքը կարող է նույն աշխատանքը շարունակել, դա պետության իրավունքն է, օրենք է կատարում եւ իր աշխատավարձը տեղից է ստանում։ Հազար անգամ սա սուտ է եւ դժոխքից ելնող վարդապետություն։ Ես հիմա կասեմ նաեւ առաջի դարում բազմաթիվ մեղքեր, որոնք թվարկված են եղել այդ մեղքերը, ես դրանք ասում եմ պատմական որոշ աղբյուրներից, քրիստոնյաների կյանքից, ձեզ շատ կարևոր կլինի սրանք իմանալ։ Օրինակ, Քարտաշ եղբայրը, եթե հրավիրվում է Զևսի կամ չգիտեմ Ապոլոնի ինչ որ մի հատ տաճար կառուցելու, ինքը Քարտաշ է։ Ինքը կարող է մտածել, որ ես ընդհանրապես քարտաշ եմ, ինչ է եղել, որ ես գնում եմ աշխատում եմ, իմ փողն առնում եմ։ Ամեն ինչ անում են, որպեսզի իրենց օրապահիկը ունենալով անցնեն Աստծո խոսքի վրայով, բայց շատ այնպես են անցնում, որ կարծես թե որևէ մեղադրելի բան չկա է։ Նույն ձևով, եթե որևէ եղբայր, իսկ դուք երևի միայն ֆիլմերից եւ պատմություններից գիտեք, որ իբր թե մենակ սրուկներն են գլադիատորներ եղել, ոչ։ Ազատ մարդիկ են եղել, որոնք արհեստով գլադիատորներ են եղել, եւ իրանք փող են վաստակել դրա դիմաց։ Նրանք իրենք հոժարությամբ եկել են արենաներ, որպեսզի կենթանի սպանեն, առյուծ կլինի, արջ կլինի, ցույց կլինի, չգիտեմ, այնտեղ մահ կլինի իր հետ, եւ փող են վաստակել։ Հիմա հանկարծ մի եղբայր ապաշխարեց, եւ այնտեղ այդ հոդվածների մեջ գրված է. եթե եղբայր կոչված է գլադիատոր է եղել, ինքն այլևս չպետք է շարունակի։ Եվ այսպիսի արգելքներ դեռևս առաջին դարից լրիվ հստակ հասկացել են առաջին դարի քրիստոնյաները։ Բայց այս 21-րդ դարում ամեն ինչ կարելի է։ Ինչի,
որովհետև սատանան ապրուստի միջոցները կյանքի հնարավորությունը այնքան է նեղացրել, իսկ Տերը դա ասել է, աշխարհում նեղություն կունենա, բայց քաջացեք, ես հաղթել եմ այն։ Հիշում եմ, շատ նշանավոր դեպք Հայաստանում ոչ պակաս նշանավոր անձնավորություններ, որը ուներ մեծ կազինո, ես անունը չեմ տալիս, նրա անունը շատ հայտնի է, բոլորը կարող եք լսած լինեն, իմանալ իրեն։ Եվ այնպես եղան, որ եղբայրներից մեկը, կյանքի խոսքի եղբայրներից մեկը, որ արհեստով նույն արհեստն ունեին, ասեց եղբայր ջան, լավ մեծ գործ կա, դաս մեր հետ անես, ասեցի գնանք անենք։ Եվ հանկարծ եկա տեսա այդ կազինոն պիտի նորոգի։ Առաջին օրը դեռ լավ չէի հասկանում, գիտեի թե հարսանյաց սրահ է, բայց հետո պարզվեց, որ չէ, խաղատուն է, մեծ խաղատուն է։ Հիմա ընդմիջման ժամանակ եղբայրներն աղոթում են։ Կյանքի խոսք եկեղեցու եղբայրները ինձ հետ միասին աղոթում են։ Ով Տեր Աստված, քանդիր այս խաղատունը, խափանիր սատանայի գործը եւ այլն, ես չեմ աղոթում։ Ես հենց մնացել եմ շիվար, աղոթքը վերջացրեցին, ասի ինչ արիք, եղբայրներ, բա աղոթեցինք, ասի ինչի համար աղոթեցինք։ Համեկել եք այս մարդու խաղատունը կառուցում եք, փող եք առնում, համել փարիսեցիաբար աղոթք եք անում։ Որ Տերը քանդի, ինչը քանդի։ Դե մի արի, մի արա այդ գործը։ Գնա քո համար էլ աղոթք կարա, թող խափանվի այդ գործը։ Բայց համեկել ես աշխատում ես, համել ասենք դու աշխատավարձ պետք է ստանաս, elə դեռ մի հատ էլ փարիսեցիաբար աղոթում ես։ Իհարկե ես դուրս եկա, շարունակեցի այդ աշխատել, բայց սա մեկ անգամ եւս խոսում է, ինչքան ցածր է մակարդակը հոգեվորների գիտակցության, թե իրոք որն է Աստծուն հաճելին եւ որը ոչ։ Ծեներ, մաքրեցեք ձեր ձեռքերը, ով մեղավորներ, եւ ձեր սրտերը մաքրեցեք, եւ ով երկմիտներ, եւ հատկապես սրտերը մաքրել, այս երկմտություն բառը որ կա, այս մաքրելու հետ, սա առաջին էտապն է։ Եթե մենք ուզում ենք մեր սիրտը մաքրվի, առաջին բանը, որ պետք է մեր սրտում տեղի ունենա, հաստատ միտք ունենալ։ Հաստատ միտք։ Մենք բազմաթիվ տեղերից Հակոբոս Առաքյալն էլ իր առաջի գլխում իր ծխտի պարզ ասում է, որ երկմիտ մարդը թող չմտածի, թե Աստծուց բան կա։ Ողմակոծյալ ալիքի նման։ Վերջերս էլի մեկի հետ զրուցում եմ, ասում է եղբայր ջան, ինչ անեմ, համարյա թե լավ է լինի։ Համոզել են, եթե եկեղեցուց դուրս գաս դժոխք ես դնամ։ Վերջ, ամեն հարանվանություն մարդկանց այդպես ոտքը այդպես շղթայել է իր եկեղեցում, հենց դուրս եկավ, դժոխք ես դնամ։ Բայց այս մարդը մի պահ չի էլ մտածում, ախր չէ որ Աստված ինձ կանչել է մի հատ իրան լսել։ Մենք ամեն ինչում պատրաստ ենք լսելու, թե մեզ ինչ են ասում, ինչ ենք անելու։ Բայց ոչ մեկի ներսում խորը կարիք ու փափակ չի առաջանում մի հատ Աստծո ձայնը լսի։ Թե Տերը իրան ինչ է ասում։ Գիտեք, Սուրբ Գիրքն ասում է, որ մարդկանց ծառա մի լինեք, մեծ գնով գնվեցիք դուք։ Եվ Տեր Հիսուսն ասում է, որ իրա լուծը մենք առնենք, որ նաև սրտով խոնար էինք, հեզ էինք։ Եվ այդ լուծը, այդ քաղցրությունը, այն բեռը, որ ինքն է դնում, երբեք ծանր չի, թեթև է։ Բայց հիմա մարդիկ դատապարտված են ուղղակի այն հարանվանություններում լինելու, կարծես մի հատ մտել են մի հատ ինչ-որ հիմնարկի մեջ, ամբողջովին դարպասները փակվել է եւ վերջացավ, դու այստեղից իրավունք չունես դուրս գալ։ Սիրելիներ, Քրիստոսի եկեղեցին համակենտրոնացման ճամբար չի։ Ժողովրդի ազատությունը բռնադատված է այսօր։ Աղանդների տարբեր աղանդների մեջ։ Մարդկանց միտքը գողացված է, եւ այդ մարդիկ ընդամենը եկեղեցի եւ աստվածպաշտություն հասկացել են այդ շրջանակում։ Բայց իրանց անձնական կյանքում Տիրոջ հետ աղորդ լինելու առաջնորդվել, սա բացակայում է։ Որովհետև սրանց սովորեցնել չեն ուզում։ Եթե մարդիկ սկսեն Աստծո ձայնը լսել, թեպետ շատ անգամներ ասում են Սուրբ Հոգու ձայնը լսել, այդ դեպքում էլ հորիվներին ով պիտի լսի։ Եվ հորիվների միջն էլ կընկնի, ապրուստի միջոցներից էլ կզրկվի։ Եվ դրա համար այսօրվա դրությամբ մենք պետք է նայենք, արդյոք մենք երկու միտք ունենք։ Եվ չարնել, ընդ իր աշխատանքն ասում տանել, ազդում է քո խշմտանքի վրա։
Իսկ ով ասեց, որ եկեղեցում լինելն է փրկում։ Իսկ ով ասեց, որ Քրիստոսում լինելը չի մեզ փրկում։ Գրվածն ասում է, արդ դատապարտություն չկա Հիսուս Քրիստոսում լինողների։ Չի ասում այսինչ հարանվանությունում լինողների համար։ Եվ համատարած ցավոք սրտի մենք տեսնում ենք մարդիկ անկեղծ սրտեր, որոնց խշմտանքը այս ազդված է եւ իրենց հորիվներն էլ ահաբեկել են իրենց եւ իրենք տերորի ենթարկված այսպես իրենց գոյությունը եկեղեցիներում ստիպված են լինում քաշ տալ եւ համոզել իրենց, որ դեպոնց մնացածը մենք էլ էս։ Իրանց խնդիրն է։ Ցավալի է այս վիճակը, երբ որ մարդիկ ուրորեն ուղակի ինչ որ կարգի ու կանոնի են ենթարկվում, որոնք երբեք էլ սուրբ գրային չեն։ Տեր Հիսուս Քրիստոսն անգամ իր աշակերտներին ազատություն էր տվել։ Եվ երբ որ Հովաննես 6-7 գլուխները կարդում ենք, երբ որ Տերը խրտին խոսեց իր մարմինը ուտելու եւ իր արյունը խմելու մասին, ասեցին Քրիստը այս խոսքի եւ շատ աշակերտներ դերվածած թողեցին Հիսուսին գնացին։ Եվ Տեր Հիսուսն ասեց. «Դուք եք ուզում գնալ, գնացեք»։ Իր աշակերտներին 12-ին ասեց. «Ձեներ, ես ընդունում եմ, ես հավատում եմ, որ կան Աստծո սիրով վարված սպասավորներ, որոնց ոտքի մոտից չպետք է հեռանալ, պարզապես Մարիամի պես պիտի նստել ու սովորել իրանց։ Ինչպես ինքը Պետրոսն ասեց, Տեր, որու երթան դու հավիտենական կյանք է խոսքերում։ Եթե իսկապես կա մեկը, որը կարողանում է անձնավորությանը Աստծո ձայնը լսելուն տանել, առաջնորդության եւ ինքը մեջտեղից դուրս գա եւ Սուրբ Հոգու ձայնին հնազանդելով տվյալ հոգին ուղղակի իր կյանքում արդեն ճախլում է հոգեվոր կյանքում։ Երանելի է այդպիսի սպասավորն էլ իրան դժոխում։ Բայց եթե անունը կամ անուն չկա, սերներ, ինչպես այսօր ընդհանրապես շոուներով շատ են սիրում իրենց երևակայել շատ։ Անկեղծ լինի։ Եվ Սուրբիկն ասում է, որ երկու միտք չունենան, եթե ես են անձնավորությունն եմ, որ Տիրոջ հետևե հաստատալպես ես գնացող անձ եմ, ինձ համար կարևորվում են ոչ թե անձիկ, այլ այդ անձը ում է ներկայացնում, արդյոք կարողանում է ինձ Քրիստոսի հետ հաղորդ անելուն տանել, թե ոչ, թե իր հետ է հաղորդ անել տանել։ Եվ այսպես ես համարձակվում եմ ասել, որ շատ սպասավորներ, շատ մարդկանց սրտերը գողացել։ Թող Աստված օրհնի, որպեսզի իրականում մեր ձեռքերը մաքուր լինեն, մեր սրտերը մաքրենք մենք եւ ամեն երկմտությունից մաքրենք եւ իմանանք ինչ ընթացքի մեջ ենք, գնանք հաստատուն այս ճանապարհով եւ հենց դրանից հետո է որ առաքյալը այնուամենայնիվ ասում է, որ երբ որ դու կհաստատվես քո մեկ մտքի վրա, բայց ամենից առաջ սա է, թե մարդն իր շնչի ու մտքի մեջ ինչքանով է հաստատված։ Նախորդ անգամ էլ հոգևոր պատերազմի թեման, երբ որ մենք շոշափում էինք, էլի այդ մասին ես խոսել եմ, որ Աստված մեզ ուզում է, որ տեսնի հաստատամի։ Ուրեմն սրբեցեք ձեր ձեռքերով մեղավորներ եւ ձեր սրտերը մաքրեցեք ով երկմիտներ։ Հիմա, երբ որ մարդը երկմիտ է, այս վերջին բառից հետո ինչ պիտի արվի։ Տառապեցեք, սուքարեք, լացեք, ձեր ծիծաղը թող սուք դառնա, ձեր ուրախությունը տրտմություն։ Խոնարեցեք Տիրոջ առաջին եւ նա կբարձրացնի ձեզ։ Թե մարդու առաջին խոնարհվեք։ Ուրեմն քո կապը Աստծո հետ հաստատի։ Քո կապը Աստծո հետ շտկիր եւ այնտեղ ամեն բան արդեն իր տեղը կընկնի։ Այն ժամանակ, երբ որ Աստված խոսի, դու այդ խոսքը պինդ բռնի եւ ոչ մեկին չտաս այդ խոսքը։ Դու չտաս, որ որևէ մեկը քեզ համար հնչած Տիրոջ խոսքը քեզանից կարողանա խլել։ Եվ Պողոս առաքյալը Տիմոթեոսին ասում է. «Պատերազմիր այն մարգարեություններով, որ քեզ համար եղավ»։ Եվ Տիմոթեոսը սա լավ էր հասկանում։ Եվ ամենածանր ու դժվար պարագաներում միշտ Տիմոթեոսին ոտքի պիտի կանգնեցնի Պողոսի ասած խոսքերի համաձայն Աստծո մարգարեությունները, որ իր համար եղել են։ Վերջապես սիրելիներ, մենք Հակոբոս առաքյալի թուղթը սերտում ենք մարդ Աստված հարաբերության կոնտեքստին։ Եթե դուք հիշում եք, ես դա ասել եմ սերտողությունների ժամանակ, երբ որ մենք օրենքը եւ շնորհքը սերտում էինք, եւ հիմա մենք ավարտելու ենք Հակոբոս առաքյալի թուղթը եւ տեսնում ենք, թե ինչեր կան, որ մեզանից պահանջվում են։ Եվ կուզեի, որպեսզի դուք ինքներդ որպես առաջադրանք, տնային առաջադրանք, Հակոբոս առաքյալի թուղթը սերտեք ինքնուրույն
եւ դուրս գրեք այն համարները, թե դուք ինչ պիտի անեք։ Հակոբոս առաքյալը այստեղ մեզ ասում է, մենք ինչ պիտի անենք։ Եվ շատ անգամներ մարդիկ միշտ ասում են, շնորհքով ենք փրկված եւ ոչինչ չենք ուզում անել, եւ անելու խնդիր էլ չունենք, բայց պարզվում է Հակոբոսն ասում է նաեւ մյուս այդ մեդալի մյուս երեսը։ Այո, եթե շնորհքով փրկված ես, ապա նաեւ պետք է կյանքը ցույց տա, որ դու իսկապես շնորհքով փրկված ես եւ այդ կյանքն էլ գործ ունի։ Եվ հիմա դու պետք է պրակտիկորեն որոշակի քայլեր անես քո կյանքում, որոնք ապացուցելու է, որ դու շնորհքի տակ ես, եւ դրանցից մի քանիսը արդեն մենք լսեցինք։ Վերջապես ես ուզում եմ, որ այսօրվա մեր սերտողությունը Հակոբոս առաքյալի 4-րդ գլխի ավարտեն Սաղմոսի մի հրաշալի այդպես քաջալերող խոսքերով։ Սաղմոս 27-ի 14 խոսք։ Սպասիր Տիրոջը, թող սիրտը պինդ եւ զորավոր լինի, եւ սպասիր Տիրոջը։ Ամեն։ Ուրեմն սպասիր Տիրոջը, թող սիրտը պինդ եւ զորավոր լինի, եւ սպասիր Տիրոջը։ Այո, մենք օդը զարնողի պես չենք գնում, մենք մեր սրտերը ուղղել ենք դեպի Տերը, դեպի Աստված, այլ ընտրանք չունենք եւ ուզում ենք, որ լցված լինելով Աստծո սուրբ ոգով, ինչպես գրված է, որ Աստծո սերը սփռված է մեր սրտերում, սուրբ ոգու ձեռով, ուզում ենք դրա մեջ աճել, սիրո մեջ աճել, ինչպես գրված է նաեւ սերը գիտությունով, եւ ուզում ենք զորավոր լինել, մեր սիրտը պինդ լինի եւ սպասենք Տիրոջը։ Օ ինչքան հրաշալի է, երբ որ այսպիսի հավատացյալ եղբայր եւ քույր ենք հանդիպում, ովքեր հաստատամիտ են եւ նրանց հնարավոր չէ շարժել Տերից։ Բոլորիդ այդպիսին եմ ուզում տեսնել։ Տերը օրհնի ձեզ։ Սերտողության վերաբերյալ այս վերջին հատվածում, եթե կան հարցեր, կարող ենք նաեւ այդ հարցերի շուրջ կիսվել եւ սրանով այսօր ավարտենք։ Լսում ենք ձեզ։